А саворы кела уведомления, нали? Че? Хайна, сксера стрима. Matang. Rise of Nations. Palai. Sarkma ei saa. Sarkatlan. Mutta lesen jokas. Spassi hahnemis noin, että minun norre starttu vetsi komp. Demetias. Multiplayer game. Game browser. Raz, SSH, random. Մետ կարաս ստրիմն ես տենաս զենաս կատարտում աղարրումը կամ ինչ-որ տենց մի բանքը բարի որ վրնժան այ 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 կատարտում աթե չել մետ նայ տես մոտ հելը չի էր բերի որ ստրիմ ես մարդ չկա ես նմցա իրկու հոգի ա մեկը ես եմ մեկը վրնժնա մարդ չկա Իմոտ գնում ա ստրիմը, ուրեմն դու ուրիշ ես մտել, մտի մետ էլ մտի ալիքս Սելամատ կոմպն են ուշ Կաղաս աղե մոտ է տաբեր, իրեք հոգի Ես դու մտար? Այդ լավ, նորմալ է մոտը, ձենը նորմալ է Լավ է, կղրխրոց կա մեջ էլ սպասի Չէ Հարմ ասմաս չի կա, կա ահեր Ինչ խրխրոց, նորմալ չի, նորմալ է Հա, չէ լավ չկա, ինձ թված մի բա Բախե իրեք հոգին է ամերը, լավ, օքի Գնացինք, կնեկտինք, հուսով ինչ չես թողի ես պրոստը նոր եմ ես խաղում, միատ ինձ միատ կոմպ էլի ավելացրա մեր դեմ Մի հոգի հա, թե երկու? Երկու Երկու հոգի Չէ, սենց կանում կամպյուտեր Սա իրանց մի քիչ ունենց Կամպուտեր Անկապոտ երկրներ դնեմ Տակ, սկիլ մեկ էտ ինչ հետ, սկիլ մեկ պլուս մեկ ես իմ ինչ Հետի հիչ Ընդե կամանդատ Արավ այմ որացվ է, ինչ դեմ Ու երկիր կեզ է ինտրել Որ պամ ես երկիր վրա ինք ասում է, ինք ինչ առավ Android is built, except space Կարմ ամերիկա ընտրեմ պրինցիպի Նա ամերիկան է լավը Standard, difficulty, թիմը մեկ Արմ, մի վարկյան կներես ժողորդ ես է կամ միրոպեից տեմ Դու ընտրի, կարաս ուզում ես, ես սագամ ծիշկեն դրա լավ Այ, շոստեմ, հը, չատում Դե դեմ է լուրջ մար չի եք է հելը Արմ Ես իմ Գնաց, սկսի Կամ բագա կամ շատ իմանամ չգինամ Երեք հոգի աչատում է Հոնցիս մեկը ես եմ
Americans' unique units. The Americans have power of innovation. First wonder is built in since leaks of space program. Has to get us okay, love, so. Standard Ashford. Yes, I'm Arctic shot. That's an Oh, Harry Zene! Mortama! Zena, Eli, Nunzevis. Yep, sound, FX sound, each has no mank. Music sound, Angel, town sound, Esserenki chas no option. Okay, Dali. Or Age of Mythology, Haralut, Seto, Esil Rivons, Rish Harali, Notori. Options as graphic and each has Razamotus. Hi, Chess, Arba, Ara, Age of Mythology, and Kanem Harat says to my see Vatnart and graphic and Gides. Name it in Chayanum, he chasness. Et spioni dvergi et ham manga ti biblioteca ki zargatsra inchi vra eshakhum vor spioni spionin ugarke ur e isakhmum en ira zakhkomi razdela vor ka ta esens opasa nakaras tarber kogmer ha ha ara ha irokis banits ha anter onser an fps es 60-ից գցում է 50 գիտես չէ ստաբիլ չի Ավջի կարաս զարգացի շուշուտ Արա ամիրոքի չէ ինի խաղալուց Ախի FPS-ը սկցում Կանի ուրա Settings ես ինձ պեչի Hood layout ուրա անջատ են FPS-ը ազնում ա վրեզ որ ընգնում ա ես ուշադրություն եմ շետ Так, ինչ էի անում, հետո շպիոնից բացի, հիշացրեմ, հետ էլի որ խնդրեմ Դե, դավայ, սկսի զարգացնել, մտի բիբլիոթեկատ, ինչ քեզ պետք է ընտրի, հլնա ինչ Հոսկի ասել է, չէ, դեմինը բանակին ընդրի, բանակը կարմիրն է, սաղ ընտրեցիր, դե դավայ սկսի ուժեղցնել, չինություններ սարկի, դեմից ասենք ֆերմաներ կարաստեր. Մարդիկս բան են, մարդիկ բան են անում իմ մոտ, ստե ծար են կդրում. Մետում կդրեն, դեմից բաներ հանի ասում են, մարդանի ֆերմաներ սարկի. Հետո այդ բան անես, որ լիքը մարդ կարնացանես, ուտելիքի հետ խնդիր չունենաս. Աչե արմ իրոքից բանը, իրոքից տեսակ տարօրինակա, ես ենի աշխիս եկավաղ չխաղամ, որ սերան սովորեմ, նատրու չեմ կարում, իրոքից սան սովորեմ, ենի մի քիչ հեշտ ավելի ձևը, ես շատ խառնը. Չկան մարդիկով մոտոս, որը սարմր չկացտ է բավշեն, չկան քիչ Farm limit, 200 ֆերմայից ավել չեմ կարա սարքեմ Ոնց 2-5-ից ավել չես կարա Արմ ջան, չեմ կարում սարքեմ, ախպեր Գնայես մի Որտեղ 5-ից է սարքը Արա, վայ, ընդե է ֆերմակա Այդ ես չեմ սարքի կար Ինչ ա, կայն ինչ ա կայլի, բաշն եմ ատնեմ Խոսքի, խոսքի Ստե Ես, տակ Ոսքին ուր ա Ոսկին մարկետն է Որ հիշասնես այդ ուր տեր ընգնում Հելը չեմ կարա Ուվ աշխատում Մարկետը են չագուչով պլետը որ կար դրա մեջը Արա վայ հեսը Կշկրքին նշանը Սրա հեշնեն է որ քարտեզը երևում է բաց է Արա եկեղեց հեպ տիսարքեի չէ Так, հիմա եկեղեցի Այս Smart չկա բավշը, վեց հոքյան եմ ջոգմս, ինչոր մեկը ստրիմա անում, չգիտեմ Երե ինձ երևի չեն այլ Թեմ, արա արմ կախում այս խաղի իրոքից մեկ-մեկ Չի բացարվում Այդ մարդկան ծանը կայնես լես, խոսկի միատ բանակ սարկ Լսիմ է, երկրորդ դար, ինչ բանակ սարքեմ, ասենք, սպասիր մեր ես, հելսքի, խոսքի, ընձ ասեմ, բան չունեմ նորմալ, խոսքի, եսի կարմ շատ շատ սարքեմ, մարկետը որ մեկն է, որ առախ չխարն են, դեմից են էշով մարդուն, չէ հանի? Նու, հա, էշովը հանի, կողտ ռեսուրսները որ կա է, հա Ոսկ դեմ ես բաշնի այդ կողը, որ մի հատ բանկա ամբր ագրացրեն Հա, մի բան, սպասի ես ընդեմ էս սարի տակ բանանեմ, հանեմ կարոչի Ես ստեմ մի դար հելա էլի,
մեկ, երկու, իրեք, չորս, հինգ հոգուհան եմ։ Լսի, վա են ինչներ են, որ սարի տակ դնում են, իրանք սարքում են, կիրկա էր, չէ ինչ որ նկարած։ Բանա, հա, բաննա էլ, էդ, կվալդնա։ Ապա չի թողում սարի Չէ, կոմպաս չէ, բաշնի այդ մոտ որ կա եք, դեղին գույնիկ գետնի վրա, բաշնի այդ ու անտարի արա, ալմազա ինչ որ կա, պետք է ռեսուրսը, հա, այս ինչ ա, այս ինչ ա, հետտված ա, պոլինը, բարև նոր միացողներին, արը Հել է մի հատ կասես։ Նպես, ինչ, ապե, ինչ կա, պտի սարքեց։ Ոսկիս ինչից է շատանում, հել է մի հատ։ Մարկետից, մարկետ մեկի եկերը։ Ապե, չեմ ճոգում, մարդիքս է ինքնը գլուղ բան են անում, հելնում էթում են, ինչ ուզում Սնունդը կոնկրետ քաղաքում առագաստ մախի, դու երկրորդ դար ես հասել։ Հա, ես մի դար հելա, որ բան անեմ։ Տակ են խրամում ինչ պտի անեի, արա եկեղեցի ես սարքի, թե չէ վապշը, հելը հիշացրը։ Եկեղեցին են կլոր բանով Կայնի, կշի լսի, կարելի, յունիվերսիտետ սարքեմ, հա? Հա, մյուս դար անստելու համար, կեզի արդեն բաննապետ։ Արա, իս ինչ նեղ տեղ արա, պտիս տես սարքեմ հենց անպայման։ Կաղաքի տրադյուսում, կարաս մի հատ է կաղաք սարքեմ։ Ինձ մի քաղաք էլ ասամ էլ հերիքում այրեքի, վեծ հատ քաղաք սարքեցի, ոչ մի բան չէ հիշում։ Տակ, թեմպլը սարքեցի արմ։ Հիմա ինչ գիտնական էի սկսեմ հանել։ Ապես սենց հասեմ, լավ, տես որ ռեսուրսը կամացա բարձրում։ Ապես վիալետվիներն են եք է, ստեղ ֆրֆրում է էշը։ Եկավ անցավ արդեն է, լուր եսնեմ։ Այս, հա, այսի իրանց ռազվեջիքն է, այդ քոշնով մարդ։ Լսի ինչ անեմ, որ ոսկին առակելնի, մի հատ կիշասնես։ Մարկետից պտի ամեն քաղաքի համար, ամեն երկու քաղաքի համար պտի մի հատ ձիով մարդ հարավան, էլի։ Հիմա Եշով կարս մի հատ է անես, եսա տենում ես ես հանքը եմ մոտը որ աշխատում են։ Ես հիմա ուղտով անես, ես ուղտովին են ինչ անում։ Ուղտովի իմար մի հատ քաղաք դիսարքես, որ ինք քաղաքի քաղաք վրա ոսկի բաժանին։ Եշովը մի հատ էլ եմ հանը, հիմա ինչ անում։ Եշովն է են քո բանի տակը, հլը ուշադիր որ նայես են հանքը, որ քար են ծենցում։ Հա, Եշովին խրգե մտե։ Հրգեմ ինչ է։ Դրա տակը տենում ես կանաչ խոտեր կա էլի։ Չեմ տենում։ Սենց հենց սպայսը վր են գրած։ Սպեցյաներ էլի։ Հա, լավ տես այս գրգեցի արդեն։ Այստվայթեն նշել է։ Հար, ոսկի համար ինչ անեմ դեղ, ոսկի մենակ հետի կարը։ Ոսկի համար խոսկի մտի հիմա բանը դապուսցիմ։ Հրամը մտի ինդե հզորցնելու բան պտի ուժեղցնելու։ Հրամը որ հիշասնես Հրամը որ մեկնակ ասում։ Հրամը եկեղեցին այն Ա, ուրեմ են զարգացրել ես, տես ինք։ Հիմա ես էշով մարդուն մի հատ կույր քաղաք պտի սարքեմ, հա։ Էշով մարդուն։ Էշով մարդուն համար ասում ես։ Ամեր քաղաք սարքի, չէ, էշով չէ, ուղտով մարդուն քաղաք պտի սարքես, որ սիֆրան։ Արա, մորացել էի, որ ստե ուրտե ուզես կարես տում սարքես,
Շտ անդախ եմ արա այս առաջետում Ոնց ես տենց անվել գաղնիկ կա, որ տենց շուտ ես զարգանում Նու շուտ զարգանում է, որն աղբեր, պրոստ ասենք դեմից ու հեմ տալի մի հատ ես վերմաներ բանակաշինություն է Նա հիմը ես լրվա, որտև չէ լավ չէ լրվա լավ ենք, մերսի Philadelphia Small City Ապսիստենատ կաղաք եմ սարք է, տեկստոյն Ենչով մարդը, ուղ կարվանով մարդը ինքը գնած իրա խոտով ես Ահա, տեսար Ապսի խաբորդ Ինքը իրա խոտով հելնելու է, եթե իրա գործերին Դու դրան հանում ես ու մորան ես իրա մասին, ինքը անդատ փո Մի հատը հերիք է, հա? Սպասի, երկու հատ քաղաք ունես, ուրեմն մի հատ, հա? Ամեն երկու քաղաքի համար մի հատ է պետք Բայց զորք ունես Չէ Լավ ես ես քեզ ուրեմն մի քիչ մարդ կգնեմ Ան ինչ արագ եք առաջ այդում Ու գիտես ինչ արա, հլը թաբը սխմի Թաբը, սխմեցի Թաբը Որ սխմես զարգանալու բաները բերում ա, չէ, անդադ սխմքան զարգանալու բանկա ինքը բերում ա Զարգացնեմ, հա, անընդհատ Հա, ինչը, բացի ես դարերը, խոսքի Հա Մնացած են ամբար, մամբար, ինքը բերում ա, էլ Տվեցի սա Հայտան մշակման կետ Սախտու, խոսքի դարը, ես իմ, եթե հարմար ես գտնում, որ կարաս անցնես հաջորդ դար, անց ետ էլ Ասենք, բան չի էլ Ես պրոստում սիրում եմ դարերը կամաց-կամաց անցնեմ իքիչ Հա դե բայց այդ ա մինուսը, որտև կամաց-կամաց որ անցնում ես իրանք են առագ-առագ զարգանում ու Իրանք արխային, հիմա դրած ա թույլի տակ, իրանք տենց ուժեղ չեն զարգանում Չի ոնց անենք, որ են ինչ հարի երեք, որ երկաթը հելա ոթերով Այդ բանիս պտի սարքես Ինչից? Այդ սարի տակի հանքից Էլի? Հա, մի քանի հատ պտի սարք, ես խոսքի երկու հատ սարքել եմ, ուղը կամաց հայելու մնացա Չէ երեք ինչ-որ բան է, ասիր գմպած մոտը սելավ ոթերով Կարող այս բանն ա, ոչ եմ, սենց նկարներն են, որ նայեմ ես սենց պրի պրաս, պտի ջոգ ես ինչ-ինչի Այսով արա, եկավ մոտը սար Հայ մոնք է Չէ ապեր, դու ֆիալետվի չես Օրա, ես լրիվ մոռաց Հապես տեին վրա են ասում Ահ, հեն արա, տշնամիներն եկան, աղպեր ես կոմ Լավը զորքեր էի բերել Հենա, մտա ձին Ընդե ֆերմավ Ընդե ֆերմեք սեն քանդում Հենա, լավ, եսա կմերնի էտի Համբալը ֆերմ ես ականդում Հենա, եկան իմոնք Ատա, գիտնականները ինչ են անում, ընդե, յոթատա, չէ Համոտ մոտս մենակը բանն ա պակաս Որ ես լրիվ մորացել է ես հրաշկների մասին որա Ինչ Ես էլ է ուզում սիրում եմ ես հրաշկները սարքել, պրոստը մորացել է են կտիկները սարքեցին Ես ոսկի միջեմի չոր դար հել եմ ինձ հերիք ամ է, տոքը զարգասնեմ սող Նու, ոնց կտում ես հարմարա ատենցին արում Արա երեք ոնց է շշտերի հելա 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 Բարգի շերա որ գնում ա, ես ոն ժոգի մարդ չկա Այն ես է հելա Արագ արագ եմ հելա մեզ Ուզի խրամը ինչ նշան ուներ, որ մի հատ ես արգեմ էլի Բանա, երկու հատ ձեռ աղոթով Է ասում խրամը, library-ն Library-ն խես սարքը, միատ սարքի մայրաքաղաքումը թերիքը Հա, Վաշինգտոնն է մայրաքաղաքս Են սարքելու ամենատակը մի հատ բանկը է, ձախ ամենաներքևը, տնտեսականի մեջ սենց գրածը սենատ Հաղոտ, Major City, ասմա Industrial Age Library 9 kinds of buildings, տա իննը տեսակի տարբեր բաններ է ուզում Շինություններ է ուզում այլ Ինչը Ապես ինչ են անում մարդիկ մոտըս Եա, ենի հետ Ապես դու անցել ես երորդար, հա, սա անցել երորդար Դու ուրլը պատրաստի սյուրպրիզին Չորդ
Ասես, գոնե 4 գնամ, մի քիչ լռվի էլի։ Հա, դա ասում եմ 4-ը եմ հելնում ու վсё, բայց մարդկանց էս հանեմ։ Մի հատ է մոտըս պակաս էլի, նա իսկ այթում է, բայց ոսկին շատ դանդաղ է այթում։ Չի դզում։ Նա մոտը 1 2 հատ քաղաքում ես։ Այն մի քաղաքում բան սա մարկետ չունես այն մի քաղաքում։ Ցարկեմ։ Հա։ Մշտունես բռնի սատկես չի։ Որտեր մտնում մարկետը։ Այդ պլետի մեջ։ Так. Նստե մարկետ։ Էս նո մարկանց էս մոտորը։ Հա, բա դրանք էլ քո քաղաք պայեն, թե չնենք մտնում նա, ինչ կար չկար։ Так. Ես կարամ արդեն անցնեմ 4 դար, այո։ Գնում ես։ Կարամ։ Բարև նորմացողներ, ժողովուրդը տարածեք էլի ստրիմը, չգիտեմ խի այսքան քիչ մարդ, ես մտածում եի մարկետ պլյուս 30 wealth։ Յա։ Ինչ սարքեմ ես քաղաքում, ոչ կարելի է մետ բաշնի խոսքի տնգսնել։ Բաշնի հետո տնտեսական բաները մոտը տեն ամբար մամբար չունես, ամբարը։ Կայ թաբով դերամ ինչ ունեմ զարգացնելու, մի հատ բան ունեմ։ Ստեմ, մի հատ բան ստեմ։ Օքեյ։ Այսպես լավ անասիր հեշտ ձևամ քիչ։ Բաց չէ։ Հա։ Ես զորք եմ անելու, եթե ես կողնի սարքեմ։ Մարկետը սարքեցի, բայց ելին շա կարելի խոսքը սարքեմ։ Ասենք մեղրի բան սարքեմ։ Դու բան չունես, հա, այդ մեղր չէ, դա երկա բան է, դա երկա է, դա սարքի այնքան որտեղ հանքում ես։ Հանքը խոսքի այդ քաղաքին մոտ։ Արա, եթում են էշերը հանքի տակ։ Այս երկաթս կելնի օթերով մնացածը կմնա։ Ой, ай, сиенում զսարքը։ Դե լսարքը։ Ա, բարի գնացոնց, ես իսկ կազակի 3 լինա, չունեմ կազակի 3, չեմ է սիրում այդ խաղը։ Ես Արմեն, ավտոմատ այդում են հանքի տակ էս էշերը։ Ուրեմն հանքը աշխատելու տեղ ունի։ Ա, բայց շատ են հանքում։ Նայ։ Հələ սխմի հանքի վրա տակը բերում։ Հա, 14-ից 14, մենակ էս ձինա մոտս 1-ից 4-ը, դի բանն է, չեն քարավանով մարդը, հանեմ դրան էլի։ Հա, ապե լրիվ հանի հավասարցրի։ Մարկետից է, չէ՞ անում ես սխալ չեմ։ Որ մեկին է նեշովին, թե մեկը ոչ ձիովն, է ուխտովը։ Զախովը թե էլ ուխտով չի, ուրիշ բանով է էսի։ Երկու հատ հանեմ դրանից։ Ահա քոնը բան, ոչ մի զախ կոմից։ Հանեցի ոչ մի, ավտոմատ կանի, չէ՞ ինքը բարև նորմացողներին։ Ա ինքը դիմա ավտոմատ ֆորմա իրագործան։ Բարև Միկ ջան։ Էի ջր հոնել այկե։ Ոն բայց հանեց իար, ոչ իման չի անում։ Էշի նման եկի կանգնել։ Հեսա քայլի, հեսա մի ռոպե տես։ Մեկի մոտ բագա արե։ Մեկը գնաց, այն մյուսը մնաց։ Բաբշե кайֆ։ Ես է գիտնականները։ Դա սկսավ քայլել, դենա դեր։ 2 3 4 5 վեց, ինչ գինամ էլ քանի հատարը հանել որ։ Այն ի՞նչ է կարելի սարքել։ Խոսքի այս մեշոկա, չգիտեմ, այս ի՞նչ է նշանակում։ Հա, այդ էլ ամբարը է, դի սարքի, այնտեղ ուրդե բան, ավ ճիշտ ամեն քաղաքում սարքի։ Ռաժան էս խաղը ծրիա, չէ, ծրի չի։ Հա, Միկ ջան, բանի Age of Empires ես դեռ շատ չեմ խաղացել, խաբար չեմ, բայց էսի ավելի է դուրս գալի, քանսեն։ Չգիտեմ։ Շատ լավն է։ Հա, քաշելով։ Բայց անվճար չի, էլի։ Так, Табов requires 4 science at the library. Երա։ Մեկ նման է։ Հա, որ ար, նման է այտենց Age of Empires-ին էս խաղը։ Հա, շատ է նման, պրոստը այն բանով, որ ստե դարերով զարգան։ Հա, ճիշտ է, ստե դարերով կարա զարգան։ Իսկ ընդե ոնց կանտես նման չնչին տնցացած։ Արա երկաթս էս ոնց է օթերով էլ։ Դե նայ ինչ եմ սարքե քաղաքում ես, քաղաքիս ամենավերևը։ Ուր այս դու։ Արա արմես ոնց էս ինչ ու զարգան, բայց դա ասա էլի գախնիկը։ Ապա դնում եմ ամեն քաղաքում ես ինչ պետք է տնտեսական սարքում եմ ու վсё, ինքը սկսում է ավելի արագ աշխատել։ Մարտի։ Ես քազա քաղաք դնում եմ, դավ է սկսում եմ։ Նատուրի մոտից մարտիկ կորան, գիտես, չէ՞, չգիտեմ ուր գնացին։ Այն քարտեզի տակը մի հատ սենց կնկան նկար կա է աչկոմը, քարտեզի տակ ոսկե գույն։ Աչ, հա, մա իմ մոտ ոսկե։ Դրան եթե սխմում ես, դա եթե պարապ մարդ կա, ինքը նշում է։ Ինչա, հա, հեսա երկու կա։ Անտեղ էլ կա դայր զարգացնել, բայց ընդ է կա դա դայր զարգացնել, հա, որ։ Հա, ընդ էլ կա, բայց ընդ է սենց սրապես չի դայր զարգացնել։
Դա ավելի թույլ է։ Ինչ կարա, կարամ տեսական, խոսքի էս ցարկը դրելուն է principi, հա, կարամ էս է դնեմ, բայց ոմեն քաղաքում մի հատ դիր ամեն ինչ։ Հա, ոչ ողակի մարդկանց բակ։ Այո, սրանք էլ են դարով արա։ Որդ են հասել ոչինչ։ Նոր են 4 ասում, այսինքն ես իրանցից առաջ եմ։ Հա, դու շուտ անցես ասա։ Այս զորքեր լավա կագիտես, չէ՞, թե չես չի անել։ Ինձ է իրանք չեն գալու ասում։ Չես հա, եկա վախեր կանաչ։ Անոթ։ Ես սա ափդեյթները անում եմ ինձ հա։ Բայց այն մյդ գյադակա ինձանից անցավ։ Արա այն ֆիոլետովին տվեց ինձ անցավ։ Եվի ափդեյթներն է անում տենց արագ։ Այ հիմա ես առաջը իզուր իզուր։ Չնայած լավ է, տարբերությունը չկա։ Շիտ շատ ավ։ Ռաժան Սյուեմպին ո՞նա։ Ոսկին էս ուշի ինչ է կարելի սարքել, ասենք։ Էսի հա, էսի ուղակի պետք չի։ Էսի մեզ այդ նալովն է պետք մի հատ ինձ, ասենք ստե դնենք։ Գնա սարքի, ես է գնա։ Ահա, հիմա էս մեկը սկսում եմ լացնել ռիսկի։ Library որտեր մտնում, հենց մի հատ կհիշացնես։ Library-ին։ Հա։ Էդի մայրաքաղաքի կողի շենքն է, ամենադեմից։ Ուրիշ չեմ կարա սարքեմ։ Սենատ է սարքեմ, արա սենատ չունեմ։ Ահա սենատ սարքեմ, ի՞նչ դուրս մի սենատ, դու ասիր կսարքեմ, կսարքեմ։ Նավի տեղ չունես, ախպեր, մի հատ նավի բան հա կարաս։ Լուսի, ինքան խառնա, հա GTA կնենան։ Բարը ֆել, քանի ստես, դու չառա՞ ես խաղը։ Դենց է չառար, չէ՞, այն որ ինչ քեզ ասում են, մենա Cage of Empires ես խաղում։ Սենատ է սարքեցի։ Ապրես։ Սենատի մեջ ընտրի, որ ճուղն ես ուզում։ Ինքը երկու հատ ճուղ է քեզ տալու։ Արի, ես դնենք։ Մաստեմի ատելի, որը ես ստելի հրաշքներ ունեմ սիրում։ Կամը։ Այլ լայբրի ու իշտը չեմ կարա, չէ ասում ես դնեմ։ Մենակ քաղաքի կողը, բայց դիտի մի հատ ունես, հերիքը։ Ես ասում ես խառնում եմ ուղակի տեղեզ ու դրա համար հարցրեցի։ Չէ, չստացվեց, հետո Voyage of Empires-ս քանի օրը, հա, չգիտեմ, հա։ Հայնես։ Սենատորը հելավ, հա, ես չգիտեի որ ես զգում։ Այդ սենատորը, սենատորը ասենց ասած հիլերն է անել։ Զորքերիդ մոտ որ կայնացելավ, ինքը սկսել է ավտոմատ կյանքերը լցել, այդ ումը ցածրել է կյանքը։ Այ բարը բարը որ միացավ, հա։ Այերը։ Ինք հատեն ինձ անց, արա նրա ռեսուրսները։ Ի։ Հլա իմն, արա նրանք 7000 են ա։ Ա, բայց ինձ մետ ասում։ Ես հա դու անցար 5 ախպեր ասել էի լրվի։ Չէ, լավ, մի 5 է գել եմ, հետո կլրվում։ Всё, լրվի էլ ախպերական լրվում։ Չնայած արդեն ուշա, բայց դել։ Ես է զարգացումներ եմ անում, ինչ կա։ Չէ, գիտես ոնց եմ ես հարցակ։ Ես ինձ եմ աշխատում անում, որ Իրանից միշտ մի կամ երկու դար առաջ մտնում, մի անգամից ծբխ եմ էլի անում։ Չի քաղաք։ Սա սրա քաղաքը ռազմետկա անեմ, դրան ինչ չկա։ Լսի որ ապդեյթ եմ անում, ռեսուրսներս հելնում, հա, ավտոմատ էնց արակտես ես վերում։ 4-ի դարա 6։ Բաներ կա որ հանում է, հա։ Ոսկի ինչ լուբոյ զարգացում անելուց առաջ կարթա ասում։ Ձեն թողակի կտրտեց ավոր։ Զարգացումներն դե դաժե նշում է որ զարգացումը ինչ է։ Ես հելա 7։ Չկային է, չի թա։ Չեմ հելնում 7, 7000 հելա։ Հա, չէ։ Ինչքան զարգացում կա դրանք եմ անում ոբշի ես հիմա։ Սա սաղարել եմ, բան չմնաց։ Հիմա ինձ մնում է ինչ սարքեմ, ինչ սարքեմ, նալը սարքեմ, կարի։ Ռազո իշխա խաղալու, այդ չգիտեմ, հələ որ ես ենք խաղում։ Չեմ կարա ասեմ։ Սրա քաղաքը մեծ սաղ ստուգեմ, դրա միշկա չկա, որ հարցակ։ Արա 3 հոգի անա, խայտարակ վիճակա։ Ուր ասել զորքը։ Так, մի հատ է սարքեմ ոբշի բան, արա, մի հատ է քաղաք սարքեմ, թե պետք չի։ Սարքի, ինչքան շատ քաղաք սարքես, ոսկի, այդքան շատ։
Այլ լավ, միաթե խոսքի ինչ գիտեմ։ Արի ստե միաթե։ Ժողովուրդ տարածում ենք սթրիմը, եթե կարա կիսում ենք որտե կարակ էլի։ Տակ ես պարապ զորք ունեմ, հա, այսի իմ սենատրն է պրոստ։ Օքեյ։ Ոնց ասեք։ Ես նալը որ հիշեմ, որ եմ սարքե։ Օրոր փախի։ Ես քա այս մի հատ է քարավան հանեմ, հա, ոնց հասկացա։ Հա, այն բանը դու բացեցիր։ Ինչա։ Բնորն է, արն, այս կարա։ Մի հատ է երկու հատ, որովհետև 3 հատ քաղա։ Այնտեղ ինքը քան ցույց հատ ալի, քանի հատ կարաս ամենաշատ ունենաս, այդքան հան։ Դա օքեյ։ Всё, հելա, տղեք, պատրաստեք։ Մենք զորք ենք ստի նախա պատրաստում, Նասիա։ Ես այն մյուս քաղաքում մի հատ քանի սրանք երեր են, մի հատ ունիվերսից է տարի։ Սրանք սարքեն, դու քլը հետ եկեք, դուք ստե խրամ սարքեք, դու բան արա, դու ինչ ասեմ սարքես։ Օրեն ի՞նչ դմփոցներ ա դա, նրանք ուժը, օրեն բամբիտ են անում։ Մաթին զորքը։ Այս զորք չունես ես, քույսը դիմ վրա ես դրել։ Հələ որ դու քանի դու կաս էլի ար։ Արա սրանք սաղովի հելան արա բանի տակ։ Մենակ երկաթն արա հեսա մոտը զարգանալու, փեդը պրոբլեմ ա։ Նորմալ փեդ անտառների բան սարքի։ Պարապ մարդ կա մոտըս կայնը ձերը։ Հեսա նա իսրանց Հիտլեր եմ լրիվ անում, հելը զորքս նա եթե ման։ Հելա կարտեզով տենում եմ, որեին ովքեր են եթում։ Հես երկուսը պարապ են։ Էլի 5-րդ հատ չէ, վայ հորսորը։ Լավ էլի։ Ինչ։ Անցար 5-րդ անցա։ Ես 5 եմ անցա։ Կարող անցել եք 5-եր, 5 էլ լրվա։ Իրանք հիմա որ դարեն։ Իրանք 5 են, ես 4։ Արմ հել գոնե որ իրանք են հելում ես։ Դեց էդ եմ էլի անում, ես հեսա պիտի բարձրանամ, ուզում եմ բարձրանամ։ Իսկ սենց որ հարցակ, հա, հարցը ինքը հարցակվա։ Եվ ոչ իմ արիստ է, ուզում ես 4 էլի մեկ արիստ է։ Որա երկաթը վզալ են հելնում ա։ Հացինք, չէ, Հիտլերը մտավ Ռուսաստան։ Ես իրանցից այսինքն քիչ եմ, հա, հետերեք պրոստ հայտարարություն էր։ Բերեց իրա զորքերը։ Մի քաղաք ինձ նվարեցի։ Հալոզ ես։ Հեսա։ Ես պրոստ ես խաղը որ նոր եմ բանանում, ես շատ չեմ ժոգում, թե չէ։ Ապես մարդի խի մոտը սկսին, հա, դռելներով են անում, ես ասում չեն արա անում։ Մեկին ես անցա։ Ես Ա լավ դքեց ես ուրեմն։ Նա հերիքացրեց ուժս զարգացրեց։ Անց այր անց ար։ Դու կարող ես կանաչին անցած ընես, որտեվ ստե կանաչի գործերը մի քիչ։ Արմեն մյուսին էլ եմ անցը։ Ավելնա քիչ բայց ստե ավիրում եմ իշկա չկա։ Պրոստը զորքերս խառնվան ստե իրական։ Հիմա ստենզի բանա պետք։ Ես քիչ եմ կարա։ Արա նավ չունեմ։ Բանն ու մեծը։ Ես ոքին եմ։ Այս զորքերը սսա վարին են քալ։ Իսկ ինչ պատտերից մտա։ Արա մի գնացեք էլի այդ անտերսարի տակ, խնդրում եմ, արա էշ ինքնա գլուխ հելնում եթում են։ Արա այն էլ է եթում, արա մի գնա։ Արա ինչ է կանում։ Արա հանում ես ռեզվ նավթը բանան, այն էշերը հելնում եթում են։
Արդեն նավթի Գնա ծարել նավ սարքի, չի հանասուն արա։ հասցնում Ես հետևից էլ թե հասցնում եմ Դե որ ասել ես տնտեսագիտությունը ես խորացել եմ տնտ, արա ես է գնաց, արա, արա ինչ է, արա ձեզ արա, արա մի գնան Լավ է, արա ես է գնաց Ինչ է տենամ ուրա էլի էթում հետաքրքիր ազում Ես ինչ է լավ Հա, հա, հա Ես մի քաղաքն է ձերս անցը, սա կանաչի գործերը բեսամդ Ես սաղ տեղերը որտեղ պատահի նավթ եմ սարքում Նավթը սրան սպան է կաղտեր Հանդեն այն քաղաքիս վրա է գալում Որը ստիս Հայ ասաց, տղեք հետ վառացեք, տղեք եկան Արա կործր երկու քաղաքն են կործրեցի Մալադես ձեզի Так, հիմա արի ջոգինգ ստե որտենք դնում զորքերի զիբիլները, որ հանենք մարդկանց Օրա, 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 ոսկին գիտես ինչ ռեսկի է հելնում, էսա տանու է երկաթին անցնի Ես ինչ արեցի, ես ինչ արեցի ես ինչ Զարգանում ես, տենց Ու ես համբալն է, ես քաղաքը գրավում եմ ինքը հետևից հետա Ասենք շուստրի է էլի Արա, կերեք սնաս կերեք Նվավ շեքի կսրես բարմանը տրակցրեք, որ ժգում սա պրոբլեմները պենցան Ակարի մի հատ է նավթի բոշկա սարքի Արա այսի իրանց տարածքում ավ սյո էլ չմնաս նավթի տեղսի հաստեմ ընդեք խպեն ինձ Արի Ես ինչա կարյան էլ արի Ուրեմն Հանի հելեքս դու Արա ինչ կան զարդած ուկա ես չեմ արը Բայ Դեն կանաչի գործերը խիատ են զվատ, դու ես տենց խպում գործերին Բա չես տենում ինչ է կանաչի մոտ կատ, գենացի դեմ սկսեք Նա մոտարպես նորմալ է Ոստը զզվստում է, ես մի հատ քաղաքը գրավում եմ հետ Նա լեն այ ուրդ է, գենացեք քտիստակ քաղաքը սարդ Մերը քաղաք սարդ, մերը քաղաք Զորքերս ծվրդում, չեմ ջո Հանեմ տանկերը Ու մեզ ռեսուրս հանեմ Շատ չէ, բայց հանեմ կայն Գիտես քանի է տանկ եմ հանում, արմի տաս հատ երևի Արա ավել դրս Ես սաղ զորքերս կորել է, չեմ ժգում, ով որ դեղ Բայց գիտեմ, որ կրդում են Սրանց գյուլեք էլ են Նյարվերս գնատ, այսքան զորքով չեմ կարում քաղաքը գտեմ իժամը Ուլեն է միատ ես տես արգեց, արա Այ արա Գործերդ լավա հատել, սպասինը Ոչ ինչ էլի ութը կոմի վրա կրվում եմ, չեմ ջոգում Օրմ դու կարող գեներատոր ես մի հատ հարստամ էլի Ոնց ես կարում սենց մարդկանց վզալեն հանես Նա էլ է մի քանը մենք ինչ Նատուր ես զարմանում եմ քո վրա դու մարդկանց հանում ես սենց արագ-արագ Ոս հետաքրքիր է էլի զուտ ոնց ես անում Ապե ես ասում դեմից ինձ բաներն եմ զարգացնում ասեմ ոսկի զինվոր միմոր հանել չ Ես տանկեր եմ հլը որ մենակ հանետ են զորգ չունեմ են ուսուտ կլիմ Հանդենց, կարաս մի հատ հարցակվես խոսքի կողելի մի քիչ նեղ ես Սա ոչ ժողում ինքն է վրես կլիմ, հենա եկա վրես Ասեմ ավելին Ուր են սրանք սրա Նարդ լմի վարկյուն ես բաները սկսեմ սարդ
Ես տաբը չի ծերսկի բրյոմա լուրջ եմ ասում։ Ահա չէ։ Արա 900 հատ նավթա ուզում, արա բայց ի՞նչ եմ անել, նատուրի վերջին նավթի պաշարը իրանց մոտ է։ Հանեն նայ, արա այդ բեսեր սրանց կրանք։ Կային տենը մլկա նավթի էլի տեղալ, այս ի՞նչ հա։ Այս հայնց է, ինչ-որ գործան եմ սարպուստը։ Այդ նավթամշակման կենտրոն ասենց ասենց։ Այդի նավթի եռապատկումը, հա։ Ա, ինձ գրման իշքանա։ Ես ռեսուրսներով կանացի շատ եմ, համար ինձ չեմ ասում նրան եմ հասնում, բայց էլի լավ է։ Մես եզերին, արա լայքի քստի դու բանը։ Մեսի տանկերը, արա զսվում եմ ես խաղի, այն օր-օր մը տանկերես նայ։ Իշքան եմ հանել, ուր գրգեմ սրանց։ Կամ մի հատ գրգի, չի մտքես գրգում։ Կարի կանաչների վրա եմ գրգե, թույլ տան։ Մի հատ գրգի կան, չէ, կանաչների չէ, այդ ռոզվինը։ Կան ռոզինեի մոտ եթե վարի կդամ, արի կանաչներին խփենք, էլի։ Կանաչների փորձա, կանաչների բան չնացտի։ Տանկեր են գալի քեզ, ապոմշ։ Լավ, լավ դիտում։ Ես թե պրոստել զորք չունեմ։ Նավթամշակման կենտրոն ամեն մի քաղաքում մի հատ կարա սարքես, հա։ Հա։ Դե մի հատ է արի ինձ սարքենք։ Դե տանկեր եկան, արդեն ասան թե լգալիս են։ Ճամփին են դրա։ Հեսա մտնելն են ռոզվի սահման, դու դրանց ուշ։ Ռոզվի մոտ են մտնելու ունենցան։ Վերջապես։ Տպեք էսը քանդեք, կորցնեն են գարա։ Որը նայ կանաչ են դել քաղաք սարկեց ես Թեռնո ահ վրից է դա մտան քոնոնք ռոզվի երկիր բայց հետո ոնց ոնց հա որ ես քարտեզով չեմ հա այդաներով են այդ բայց չհարցակվես հլը սպասի սրանց սարկեց ես սաղ զարգացնում եմ սպասում եմ զարգացնեմ սաղ Հա, սաղ զարգացնենք մի քիչ արդեն խաղի кайֆը կ Իսկ հիմա մայրական Սա արդեն կախվածությունը առաջացնում է զարգացնելը։ Նույնիսկ Օրից վերջի քաղաքն է դու գրավի թող քեզի Տանկերս ինչ է լան ընդե։ Ես սա եկի կան ինչ մի անի։ Չէ, չեն կայն եկի խփում են։ Էնա ռոզվի հետ երկուսով իրար հետ Զենիթ կորում ար Ռոզվի հետ երկուսով վազելով գալիս է դեղի։ Всё, ես մի զորքս կպահի այս սահմանը։ Ինձերը մի հատ կանաչ քաղաք ունի։ Մի րոպե, ասի։ Մեկ է ջրի մեջ, հա, կարամ նավթի գործան։ Լավ, արի սրանց էլ գրկենք, սա ջրի մեջ սարքեն։ Ոբե եկավ կանաչը, հասի, հասի օկնի։ Չունեմ, ար, ինչ ունեմ խրգել եմ։ Ախպեր, հեսա, կապուտը ստե կայն է, տանկերը ստե են, օկնի։ Բավախի բան չեն անում։ Դե, հեսա, եկել այս մի քաղաքից վրա։ Հələ, ուրա։ Ո, ա, հենա լավ տեսա։ Խրգել եմ, թողան։ Ապրես։ Գրավ ես քաղաք, ապրես։ Նավն է։ Atlam dezet. Parap mart chunem vrodzi. Uteli khetnik shprobramam. Ara ara, er kokenam stream. Հարասուն չորս ռոպեա գնումա ու իրեք հոգելնա։ Արա։ Են նավթի գործան դե ինչ են անում։ Ես իրի եկա, որը զզվծուտ ես համբանն արդեն։ Իշկո նա գալի, ես կո հլարանստ ես կո հարցեր լուծեն պրծն են էլի։
Sachen Panel im und so. Ach, bitte kann. Wohnt so da. Hallo, ich zu was. Ist was nach dies Gordon Account in der. Ich schere. Aber es rank mit einem Charakter in der. Wir sehen. In dem Tanker kommt dann, չէ՞ հələ. Հա, բայց տենց ոչին բանով որ ուզում ես մնա. Նաps, մենք էլ ստեփով դիքով են։ Դա կիմա իմանը, ահ, ես update-ները չեմ արել։ Սրանք իզիս մի դարձ հածր են։ Արա, քարավան չեմ հանել։ Ասկի չեմ հիշում որն է, գիտես, չէ՞ ուժը։ Լավ, հիշեցի։ Ուժ չեմ հիշում որն է, ո՞ն մեկն է։ Հա, ես էլ, օքեյ։ Գրուզավիկա, չէ՞ մի հատ։ Հա։ Մարդ։ Ես էս ատոմային ռումբերով ես տատիկս։ Մարկետն է տեսարկեմ։ Նոն դե կարս քաղաքում մի հատ սարկես է, այդ կտրված։ Վերտոլյոտները սեն կան, հեսա էս պաշտպանական։ Այս գիրքը ինչա որ ասում ես սարկեմ։ Գիրք։ Հա։ Գիրքը բայց լայվն է։ 8-րդից հետո ես ինչ ասում, 4 հատ բան է տալի։ 8-րդից հա, 4 հատ բան կա, մեկը այն է որ Ձենդ կորավ։ Մեկը այնա որ չի թողում որ այդ ատոմային ռումբ գցեն։ Հա, որ ընտրեմ։ Սանը կարաս մի անգամ ցանես։ Չունեմ այդքան ռեսուրս։ Արա 3 քաղաքն է ունիվերսիտետ ունի, չեմ կարող շիվանանում։ Ամերիկայի ազատության արձանը մոտ է։ Հա։ Բիզնես գողացել ես, հա։ Լսի, տաբով։ Զորքերը ինքն իրան է զարգանում, հա։ Մոննա դեր Հիտլեր։ Այ մի հատ լավ քաղաք սարքին կոքին։ Բայց զորքերը քիչ են մտած։ Հիմա բավարար է զորք չկա։ Ոչ թե ինչ կարող եղել ուտ։ Այս պարապ մարտի կուրտ էին մոտ։ Սա զզվում են որ սենց զիբիլը ալնում։ Հա հերը կեկեք մի հատ ստե։ Ես քո պաշարներին եմ, նայեմ զարմանում եմ քո վրա։ Ինչո՞ւ։ Հլա եսի էս մեռած հալին, որ ոչ ուտելիք չունի ուտելու։ Ինչ ա սարկում էլի։ 4 նա որ հա Minecraft կնա, չէ։ Մի խոսքով լավ, դա որտեղ եք ստրիմ վերջացնենք, ոչ ոգի մարդ, ոչ մեկի հետաքրքիր չի։